Բարև ձեզ, հարգելի բարեկամներ, ցանկանում եմ ձեզ ներկայացնել կամ մանրամասնել ինչու չարժի ձեռք բերել նմանատիպ տպիչներ, տպող սարքեր. Ուրեմն, հետևյալ տպող սարքերի թանաքամանները, այսպես փոքր ամաններ են, մեջը հատուկ սպունգա էլի ամեն մեկի մեջ, ու այսպես փոքր պատկերացրեցիք, չէ՞, ինչա, ասենք ամեն մեկի մեջ 3-ից 5 միլիլիտր, նայած էլի կարող է, օրինակ մոդելներ կա միջև 10 սևի մեջ, ասենք ինքը 7 միլիլիտր թողում է, բայց ամանը մի քիչ ազատ տեղ ունի, այս ձև պատերը փակ չի, ասենք այնտեղ մի 12 միլիլիտր ներք ենք լցում, հետի չգիտեմ, հետի մենք բանը, հետո ինչ վատ կոմ ունի սա, այս բանը, որ նայում եք այս մոդելները, ուրեմն սրատակը տպող գլխիկն է, տպող գլխիկը ֆիլտր, մի հատ ցանզի նման մի բան է, էլի ոնց որ ասած ֆիլտր է, տպող գլխիկի ու այս սպունգի արանքը. Երբ որ սպրիչը, այդ ներարկիչը ներկով մտցնում ես մեջը, բանը կապ ունի, օրինակ այս հետևի երկուսը, ինչքան հնարավոր է խորնել, որ մտցնեք, ոնց որ ասած համոզված կարակ լինեք, որ ոչի բան չի ծակում, բայց այս առաջի երկուսը, այս առաջիններ էլի դիմացիններ, որտեղ կարտրիջը, ես ասեմ, ի՞նչ տեսք ունի, այսպես հաշեմ ցույց տամ, այս տեսքն ունի այս կարտրիջը, ու ոնց որ ասած այս բանը գլխիկը, ոնսա, երևաց, այսի դա տպող գլխիկն է, ուշում, սա էլ կոնտակտներն է, բանը, հնարավոր է, որ դուք ծակեք, վնասեք, էլ այդ ֆիլտրը, գլխիկը, չգիտեմ, գլխիկը չեմ կարծում դուք վնասեք, բայց բանը, այդ ֆիլտրը կծակեք, հետո, մի հատ էլ կարևոր բան ասեմ, ուրեմ այս տեսակ տպիչներ օգտագործողները, օրինակ առաջ երկու լիցքից հետո արդեն մատ լուծում են փնտրում, թե ասենք ստեղից ընդերից ոնց որ ասած իմանում են սս բանի մասին, SMP չի ա կոչվում, Սիստեմա Նիպրիրիվնի Պադաչի Չեռնիլ, հա, ոնց որ ասած սենց մի հատ բանի մասին են մտածում, փորձում են ճարել բան, չգիտեմ, դաժե նույնիսկ տեղադրում են, ու սա չի աշխատում, նորմալ չի աշխատում, քանի որ այս օդը հետ բերելու, հանելու սիստեմը սրա հետ չի աշխատում, ճիշտ չի աշխատում, բացի ստեղ այս օդը հետ բերելու բանը, որ կա, ստեղ էլ պտի լինի, կարտրիջի վրա այդ հասկացողությունը սրա վրա չեն տեղադրել, մի հատ էլ ոնց որ ասած ամեն մեկի համար ավելորդ անսկ պետք է լինի, որ սա կարանա, չգիտեմ, ու աշխատի էլի, ոչ թե փակ տեղ գտնվի, այդ դա աշխատում է սրանց հետ, այս մի տեսակ կարտրիջ, պրոստը սրանից չունեմ այս տպիչից, որ ձեզ ցույց տամ, սրանք էլ էլի մի հատ մինուս ունեն, կասետնի սիստեմը, ասենք մոդելներ կա, բանը կան, չիպը բլակիրով կակցեց, պտի կարտրիջը փոխեք կամ չիպը փոխեք, դե երկար ժամանակա սենց բաներ ոչ էլ արտադրում են, կամ էլ շատ տարածված չի, չեն բերում բանը, ուրեմ, կամ էլ մոդել կա, օրինակ այդ չիպի վրա երկու հատ կոնտակտ ունի, մի բանով զամիկած ես անում, ռազմբլակիրովկա է անում, էլի ոնց որ արգելապակումը բացում է, շարունակում ես էլի օգտագործել, հետո այս տեսակ տպիչների վրա բանը պամպերս կա, սա մի հատ հարմարանք բերեմ ցույց տամ ձեզ, ուրեմ այս բանը նախորդ վիդեոյի մեջ էլ եմ ցույց տվել, սա էպսն տեսակի տպիչի բանն է,
բայց սա մեծ է, էլի, նրա մեջինը շատ փոքր մի երկու հատ, ասենք, պատկերացրեցիք էս ամանները տենում, էս բաները մատերիալ էլի, կտորի մատերիալը, նրա մեջ քիչ է, էլի, պամպերսը, ասենք դուք պատկերացրեք էս մեծ ամանները դնելու եք, պիտի մի հատ էլ մտածեք, որ էս հարմարանքը հանեք, էս մոդելներին ցանկալի է տեղադրել, բայց հետևյալ մոդելներին ոչ, որտեղ սա չի աշխատում, դա համար շքանարավորա խուսափեք էլի այս տեսակ տպիչներից, որտեղ մենք ուզորազած ձեր վատը չենք ուզում, հետո ուրիշ մի հատ էլ կարևոր բան ասեմ, մոտավոր 10 տարի առաջ տպիչները, որ վաճառում էին, հետը հարմարանք էին տալիս օդը հանելու համար, էլի, հիմա օդը հանելու հարմարանք չեն տալիս սենց բաներ, այսի ճիշտ է, կարակ ձեր բերեք, ալի էքսպրեսով, բանով, բայց ինչու չեմ խոր տալիս ընդհանրապես ես տպիչը, ուրեմ իր ռեսուրսը շատ քիչ է, սա բանը, եթե տեքստ եք տպում, ասենք մի լիսքը հնարավոր է, եթե այդ օրը լիսք է կարել, այդ օրը տպեք, մի 70-ից տեքստ հաստատ կտպի, 70-ից 100 էջ տեքստ կտպի, բայց եթե նկար եք տպում, 7-ից 11 էջ A4-ի չափով նկարա տպում ու պրծնում է, ասենք եթե ես սա ես տպիչով տպեի, սրանից մի 15-ատ այս տեսակ, 15-20-ատ այսենց նկարը տպելու ու պրծնի, հատկերասեցիք, սա էջը լղիվ չի ծասկ է, դրա համար եմ ասում 15-20-ատ, էջը որ լղիվ ծասկի, 7-ից 11 էջ նկարից հետո ավարտվում ասրա ռեսուրսը ամբողջովին, հատկերասեցիք ինչա, ինչու չեմ խոր տալիս, հետո նույնիսկ եթե մտածում եք տեքստ տպելով, հա, ինքը կտպի, ես ինչ կանի, ես լիցքավորող եմ, իմ դուրը չի գալիս, սրանով ես, օրինակ, ես մի տպիչով, իրա կյանքով մեկ տպել եմ 5 լիցք, սրա կարտրիջները էլի կաշխատեր, բայց արդեն արգելա փակելա, էլ չի թողում, պիտի հանես իրա մեջից, եթե այս մոդելի տպիչ լինի, կարող ամսնես նրա մեջ աշխատի, բայց նրա մեջ էլ չի աշխատի այդ նույն քարտրիջը, իսկ այս էլ, սա էլ վերջերս, այսինքն վերջերս որն է մի տարի, եթե երկու տարի առաջվայա այս տպիչը վերցրել եմ, մի 3-4 ամսվա մեջ էքսպլուատացիայի ընթացքում 50 անգամ լիսք եմ արել, սրանով կոնկրետ նկար եմ տպել ու փորձել եմ նրանք ինչքան կաշխատի, ինչքան կդիմանա, նույնիսկ, հա էլի, 49-50 կամ 51, ավել չէ էլի, ես հաշվել եմ ամեն լիսքը, ասենք, օր է լինում, որ 5 անգամ լիսք էի անում այդ օրվա մեջ, ուրեմ, սա տեքստերով, նկարով իրար հետ, 800 էջ երևի չի գերազանցես սրա տպածը, ու դուք մի պատկերացրեք, եթե դուք տեքստ եք տպելու, կարող մի 4000 էջ տպեք էլի սրանով, սա տեքստ տպելով իրա գլխի գնում, գալի սա, թե հիմա ես 800 էջի համար քիչ է գնացեք էլ, 3000 էջ ես սա չի դիմանալու, ես գլխի կշարքից հելնում է, դի իմացեք, հետո մի հատ էլ կարևոր բան ասեմ, եթե վերջի տարբերակ ցանկանալու եք սա լիսկավորել, ձեզի պետք է գալու օդը հանելու հարմարանք, օրինակ իմ օդը հանելու դոնորը այս տպիչնա, ես իրա սոսկեքը կոտրել եմ, ասենք առօրյա եմ օգտագործում, բանը, ես իր մեծերի համար, ես էլ փոքրերի, բայց ես մեծը մի հատ ես մեծն էլ լինի, հերիքա էլ ինձ է, մի հատ էլ բան կա, օրինակ լինում է, որ ներկը ներարկիչով տալիս ես չի տանում, չգիտեմ, օգտագործողները կարող զգացած լինեն հետի ինչա, մեջը օդ ա լինում, չգիտեմ, օդը քաշում են, բայց ինքը ասենք փորձել են վերականգնեն, ինչ-որ խոնավ ա սպունգը բան, չի տանում ներկը, սա դավլենիի համար ա, ավելորդ բաները դուս հանի, նոր ասենք եթե
չորացած է գլխիկը, մեջը ներքը լավ չորացել է, խցանել է ներքը, բանը գլխիկի մեջ, բանը լվացնում եք, ասենք ինչ-որ նյութով, մի էական չի, սպիրտով, մյուսով, հատուկ նյութով, կապ չունի, լվացրեցիք, եթե ինքը խոնավ է, ներք խոր չեմ տա լցեք, մի հատ չորացրեք, նոր ներք լցեք, հա, մեկ էլ ինչ անում չեք անում, այս կանտակները վերջում, միջև չսրպեք, տպիչի մեջ մի տեղադրեք, տպիչի մեջ էլ կարակ մի հատ այս սոսկեքը սրպեք, մեջը բանը, սպիրտով կարակ թա, ինչ-որ մի բամբակի դիսկ, դնեք չորացնեք, մաքրեք այդ բանը, մի թեթև շատ չէ, այնքան որ մի թեթև խոնավ լինի, մեջն էլ կարակ տես մաքրեք, հետո լնումա տպելուս կեղտոտ է տպում, ստե մեջը կարակ լավ է, այդես մանրամասնություններ չասեմ, միշտ մաքրեք չի կեղտոտ էլ, եսի հեղոք ասա, մի քիչ պրիմիտիվ է էլի սրա սպասարկումը, մեկ էլ որ իմ ձեռների նման ասես չմրոտվի, այսօր մի ամից սրան կպա այս վիդեոն նկարելու համար, պարտադիր ձեռնոց, որտեղ էսի դժվար է հելնում էլի, անգամից մնում է ձեռի վրա, եթե հարցեր կլինի, կարակ դիմեք, հա, չէ էլ բան չունեմ ասելու, ովքեր չոգնեց ես նյութը իրան, այս սրանիշ ճարեք, որտև երեկ լիսքից հետո էլ ոչ մի ձեր չեք կարալու սրա դեմն առնեք, օթը շատ է հավաքվում կարտրիջի մեջ, մի միլիլիտր էլ չեք կարալ ներկ լցեք մեջը, տեսություն։